Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան, Արթուր Խաչատրյան համեցեք։ Հարցը սուղում եմ կառավարության ղեկավարին։ Պարոն Փաշինյան, ամենայն հավանականությամբ դուք առաջին անգամ հրապարակավ խաղաղության ուրակարգ եզրույթն օգտագործել եք 2019 թվականի ապրիլի սկզբին Եկրապակ կամավորականների միության 12-րդ արտահերթ համագումարի ժամանակ։ Եվ խաղաղության ուրակարգը ներկայացրել եք որպես անհրաժեշտության դեպքում խաղաղություն պարտադրելու ուրակարգ։ Եթե սխալվել եմ, ավելի շուտ եք ասել, չգիտեմ, բայց գոնե 19 թվականի ապրիլին ասել եք պարտադրել խաղաղություն, եթե անհրաժեշտությունը լինի, ամսի 8-ին էլ եւս մի անգամ վերահաստատել եք ասուլիսի ժամանակ։ Ակնհայտաբար խաղաղություն թշնամուն չկարողացաք պարտադրել։ Եվ խաղաղության օրակարգը 21 թվականից այլ իմաստ ստացավ։ 22-ին բյուրեղացավ զիջումներ, միայն թե կարողանամ Հայաստանի 29,800 քառակուսի կիլոմետրը պահել։ Անկախ նրանից, որ ձեր նախընտրական ծրագիրը լրիվ ուրիշ բան էր, դա դուք հիմնավորում եք նրանով, որ իրավիճակը փոխվել։ 23 թվականի մայիսին արդեն Արցախի նկատմամբ Ադրբեջանի գերիշխանությունը ընդունեցիք, չունենալով դրա իրավունքը, քանի որ Հայաստանում գործող օրենքները այդ իրավունքը ձեզ չեն տալիս, և Արցախից չունեիք լիազորում։ Բայց հիմնավորումը դա էր, Հայաստանի և Արցախի անվտանգությունը անհամատեղելի են, ստիպված են Արցախի հարցում գնամ զիջման Հայաստանն ապահովագրելու համար։ Մի քանի օր առաջ Ալիևը իր ծավալուն հարցազրույցի ժամանակ ասաց, որ Իրան ինքը ոչ համաձայնություն ունի կամ պատրաստ է տարածքներ ճանաչել, սահմաններ ճանաչել, ինքը այլ ռեժիմ է առաջարկում, ճանապարհը պահանջում է Մեղրիով, և այդ ռեժիմը, որ ինքը պահանջում է, միջանցքից չի տարբերվում, ստեղծվեց նոր իրավիճակ։ Ուզեմ հասկանամ, այս նոր իրավիճակում ինչ լուծում է առաջարկում։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ պարոն Խաչատրյան հարցի համար։ Ես նախ ուզում եմ, որ որոշ նրբություններ ավելի հասկանալի դառնան և հանրությանը և ընդհանրապես։ Տեսեք, այն գործողությունները և հայտարարությունները, որոնց մասին խոսում եք, դրանց նպատակը կապված է եղել միայն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և տարածքային ամբողջականության հետ, որովհետև մենք մի բան չենք նկատել, որ անկախության գոյության ողջ ընթացքում մենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը չենք ֆիքսել և լղոզել ենք, ինչը դուք էլ, մենք էլ, բոլորս էլ, ինչը ֆունդամենտալ պրոբլեմա։ Ես էլ եմ ասում, հարցին պետք է ճիշտ դիտանկյունից նայել։ Այսինքն, այն ինչ որ դուք ասում եք, բոլոր գործողությունները ուղղված են և շարունակում են ուղղված լինել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և տարածքային ամբողջականության հաստատմանը և պաշտպանությանը, որովհետև ես կարող եմ նաև ձեզ ասել, որ ընդհանրապես անվտանգային այս ընդհանուր մարտահրավերների մեջ, որն է մեր ռազմավարական ընկալումը, մեր ռազմավարական ընկալումը հետևյալն է, որ մեր բոլոր դիրքորոշումները և ձևակերպումները պետք է հենվեն լեգիտիմության վրա, այսինքն պետք է լինեն բացառիկ լեգիտիմ։ Ինչ վերաբերվում է պաշտոնական Բաքվից հնչող հայտարարություններին, ես դրանց հրապարակային արձագանքել եմ, բայց չեմ զլանա նաև ձեր հարցին ի պատասխան կոնկրետ ասել, մենք ասել ենք, և իմիջիայլոց արդեն պատասխանել եմ, և խաղաղության խաչմերուկ նախագիծը ըստ էության ներառում է ձեր հարցի պատասխանը։ Մեր հարցադրումներին ի պատասխան Ադրբեջանը երկու հակադարձում է անում, առաջին հակադարձումը հետևյալն է, որ եթե Հայաստանի Հանրապետությունը պատրաստ չի ճանապարհները բացել, ուրեմն Ադրբեջանը կօգտվի Իրանի տարածքով անցումից, և երկրորդ հարցադրումն այն է, որ ինչու պետք է Ադրբեջանի հիմնական մասից դեպի Նախճեվան անցման ժամանակ
որը 47 կիլոմետր է, նկատի է առնվում Հայաստանի հարավ, օրինակ եթե երթուղին այդպիսով անցնի, տեղի ունենան ինչ-որ ստուգման գործընթացներ և այդպես շարունակ։ Մենք այս հարցին երկու արձագանքին պատասխանում ենք նույն կերպ, ինչ պայմաններով Իրանի Իսլամական Հանրապետությունը տալիս է տանցումը, նույն պայմաններով Հայաստանի Հանրապետությունը նույնպես պատրաստ է տալ, և եթե Հայաստանի տարածքով անցումը Ադրբեջանի հիմնական մասից դեպի Նախիջևան 47 կիլոմետր է, Իրանի տարածքով էլ 49 կիլոմետր է, և եթե կարելի է հսկողական գործառույթներ ընդունելի են 49 կիլոմետրի համար, բնականաբար դրանք չեն կարող անընդունելի չլինել 47 կիլոմետրի համար։ Արձագանք։ Պաշտոն, հարցս իհարկե լրիվ այլ էր, հիմա մեր հարաբերությունները Ադրբեջանի հետ համեմատել Ադրբեջան-Իրան հարաբերությունների հետ կորեկտ չի, Ադրբեջանը Իրանին պատերազմում չի հաղթել։ Մյուսը, որ ասում եք տարածքային ամբողջականություն և այլն լղոզված էր, 92 թվականին որոշում կայացվեց կյանքի կոչել Մինսկի խորհրդաժողովը, Արցախի կարգավիճակ առանց որևէ սահմանափակման որոշել, իսկ Հայաստանի այդ հարցերը հարակից էին, կլուծվեին, կգնային։ Դուք առանձնացրեցիք Արցախի հարցը, Արցախի նկատմամբ ճանաչեցիք Ադրբեջանի գերիշխանությունը, ակնկալելով, որ Ադրբեջանը պատասխան քայլ կանի։ Ադրբեջանը դա չարեց, արդյունքում ինչ ունենք։ Հայաստանը ճանաչում է Արցախի նկատմամբ Ադրբեջանի գերիշխանությունը եւ ինչ որ անհասկանալի 66, որովհետեւ եթե հանկարծ վաղը Ադրբեջանը 540 կիլոմետր զիջի Թուրքիային, այդ 540 կիլոմետրի ներողությունը զբարի համար ջարմեն հովակաշենու։ Հարցս լրիվ ուրիշը, դուք ասում էիք կտանք Արցախը, փոխարենը Ադրբեջանը կճանաչի սա, ճանապարհի հարցը կլուծենք, փախստականների հարց կար եւ այն, Ադրբեջանը ասեց, որ ինքը դա չի ընդունում։ Ստացվեց, որ ինչ եղավ, այս ամբողջ բանակցային գործընթացից Ադրբեջանը պոկեց ձեր ճանաչումը Ադրբեջանի տարածքային ամբողջականության, փոխարենը բացարձակապես ոչ մի բան չստեղծվեց, չտվեց, ստեղծվելա լրիվ նոր իրավիճակ, Ադրբեջանը շարունակում է իր ագրեսիվ հրետորաբանությունը, երբեք Հայաստանի նկատմամբ այսքան ագրեսիվ չի խոսել, Հայաստանի նկատմամբ երբեք այսքան անհարգալից չի խոսել, այս ստեղծված իրավիճակում դուք ինչ հակակայել եք առաջարկում, այդ խաղաղության խաչմերուկը լրիվ ուրիշ բան է, լրիվ ուրիշ բան է, ես ասում եմ, վաղը Ադրբեջանը կարող է պատերազմ սկսի, քանի որ ասում է չկա սահման, էլի մի 20 կիլոմետր առաջ կգա և հետո ինչքան, նոր որակապես նոր անվտանգային իրավիճակ է ստեղծվել, կոնկրետ ինչ հակակայել եք առաջարկում, շնորհակալություն։ Ես իրականում արդեն ձեր հարցի այդ նրբությանը արձագանքեցի, նորից կնգծեմ, ես կարծում եմ, որ այս իրավիճակում, ինչպես եւ նախկինում, մեր դիրքորոշումները և մեր պաշտպանության գործունը պետք է լինի լեգիտիմությունը, միջազգային իրավական լեգիտիմությունը կապված սահմանի հետ, Հայաստանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության հետ։ Եվ առաջին հատվածին էլ արձագանքեցի այն գործողությունները, որոնք դուք ներկայացնում եք Լեռնային Ղարաբաղի տեսակետից, իրականում այդ գործողությունների կապը Հայաստանի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և անվտանգության հետ է, և կապը Լեռնային Ղարաբաղի հետ չէ ուղղակի, ես սա ուզում եմ ընդգծել։ Դուք էլի վերադառնում եք բանակցային գործընթացի պատմությանը, և երբ որ վերադառնում եք, խնդրում եմ ինձ հետագայում չմեղադրել, որ ես անընդհատ հետ եմ գնում, ինչ-որ բանի եմ անդրադառնում, մի շատ կարևոր տեղի դիպակ իրականում, ասելով, որ բանակցային գործընթացում, եթե դա համարենք հաստատված արձանագրում, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշում առանց սահմանափակումների։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել են փաստի վրա, որ առանց սահմանափակումների նշանակում է նաև զրո կարգավիճակ, այդ թվում Ադրբեջանի կազմում, և ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ այս զրո կարգավիճակին հասնելու Ադրբեջանի կազմում հասնելու համար 2018 թվականի օգոստոսի դրությամբ բանակցային գործընթացում ամբողջ բովանդակությունը դասավորված էր, ինչպես ասում են, նախապատրաստի իրավիճակում, և էլի կարող եմ հրապարակային էլ եմ ասել, ասում եմ և կասեմ, անհրաժեշտության դեպքում սա կապացուցեմ,
Այսինքն մեծ հաշվով ապացուցելու բան էլ չկա, որովհետև ինչքան հասկանում եմ իմ հրապարակային հայտարարություններին որևէ առարկայական հակադարձում չի եղել, այսինքն այս թեզը կասկածի տակ չի դրվել, որովհետև կասկածի տակ դնելու բան չկա։ Բայց եթե դուք ձեր հարցերի ժամանակ կասկածի տակ դնեք, ես ամբյոնը կօգտագործեմ դա ցույց տալու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Մհեր Մելքոնյան համեցեք։ Շնորհակալություն։ Հարցը սուղում եմ կրթության